Ասպարյանց, Կալինինսկի, Կուզմինով, Սարգսյանց եւ Արգունով այս հնգյակն է գրում պղպեղների, բայց բաց են թողնում Ակագրոմ, են մենակ է Պրոկոպենկոն դուրս գալիս եւ գոլ։ Բացվում է Աշիվը այսօրվա խաղում եւ առաջին խաղափուլի միջնամասում Ֆալկոնսն է։ Շատ լավ փոխանցում ստացվեց, չնկատեցի ով կատարեց եւ մենակ դուրս գալով դարպասապայի հետ չմոտենալով շատ Պուտուլյանին Պրոկոպենկոն գրավեց վերին անկյունը, շատ գեղեցիկ գոլ ստացվեց եւ 1-0 Ֆալկոնսն առջևում է։ Քնգրագետը դիմավորում մրցակցին, որ թույլ չի տալիս նույնիսկ մտածել նետման մասին, լավ փոխանցում է Գուզեև եւ բրկում է Արտյոմ Պուտուլյանը Ռուստամ Գուզեևներ։ Ռուստամ Գուզեև լավ շանս ուներ, բայց Պուտուլյանը փայլեց, նորից Գուզեև, նորից գնում է առաջ, նորից շրջանցում է մրցակիցներին եւ այս անգամ կարողանում է գրավել Պուտուլյանի դարպասը 2-0։ Ռուստամ Գուզեև երկրորդ խաղումանից մեջ գոլի հեղինակ է դառնում, երեքնա բացեց Աշիվ այսօր երկրորդ հավաքնել քան երրորդ տեղն է։ 2-0 ուղակի օրինակելի հոկե է խաղում Ֆալկոնսը, շատ գրագետ, որսում է մրցակցին Ակագրոներով եւ արդեն 2 տափողակի առավելություն ունի հաղթում։ Առաջ է գնում Ֆալկոնսը, լավ փոխանցում է Սաղաթելյան եւ Պուտուլյանը փրկում է գերազանց խաղաց Արտյոմ Պուտուլյանը։ Վերջին շանսը 3-ի դեմ ինչ-որ բան անելու, վերադարձավ Նաումովը 4 հոկեիստով է Ֆալկոնսը, ուշկունետում Սուրկանովը տեղում է եւ գոլ։ Բայց ոչ, մրցավարը ցույց է տալիս, որ գոլը կանոնների խախտմամբ խփեց պղպեղների խաղացողը, այստեղ նետում Սուրկանովը հեռացրեց եւ ինչ եղավ այստեղ, երկրորդ նետում անցնում է տափողակը Սուրկանովի ոտքերի արանքով եւ հայտնում ցանցում։ Հետաքրքիր է որտեղ խախտում նկատեցին, միգուցե այստեղ Յանցելովսկին խախտեց կանոնները Ֆոմինի հետ պայքարում։ Գնում է կրկնապատկերը դիտելու թե ոչ։ Վստում ենք եւս մեկ անգամ կրկնապատկերը Ֆոմինից, այո, անդրադարձով։ Նորից Սաղաթելյան, նորից չեզոքացնում են վտանգը, Ընդրուբեբը լավ պաշտպանվեց, 7 րոպե մինչև երկրորդ խաղափուլի ավարտը, 2-1 առջևում Ֆալկոնսն է, Ֆոմին եւ գոլ։ Միխայել Ֆոմին Ֆալկոնսի ավակը երրորդ տափողակն է ուղարկում։ Եվ գիտեք, հիմա պղպեղների դարպասապա հանեց Սաղավարտը եւ ինձ թվաց, որ դա Արտյոմ Կերդունը չէ։ Տեսեք կրկնապատկերը, Սերյան Սաղաթելյանը պայքարեց, փոխանցեց Ֆոմինին, Ֆոմինը լավ դիրքում էր եւ ցածրից կատարած դետումով գրավում է դարպասը։ Եվս մեկ կրկնապատկեր, այսպես ոտքի Վարդյան մինչև երկրորդ ընդմիջում ուժ կարևոր է Ֆալկոնսի համար այս խաղապլում պահպանել, 2 տափողակի առավելությունը, բայց ավելին են անում Ֆալկոնսի հոկեիստերը, Ինսաֆ Նուրեև 4-1։ Դարպասապային ասե կրկնապատկերը ազատվեց Հակոբջանյանի հսկողությունից եւ անկասելին հետում դեպի հեռավոր վերին անկյունը։ Իսկապես շատ լավ ստացվեց ամեն ինչ, Ինսաֆ Նուրեևը 4-րդ անգամ է գրավում պղպեղների դարպ։ Նետում եւ գոլ, ինչ արագ օգտագործեցին թվային առավելությունը պղպեղները եւ Ռաֆիկ Հակոբջանյանը։ Տեսնենք կրկնապատկերը, վիճաբանականից անմիջապես հետո նետում է, ոչ Հակոբջանյանը չէ, ներեցեք, Դենիս Տիխոնովը։ Դենիս Տիխոնովը այսպես նետեց եւ ամբողջությամբ փակ էր Սուրկանովի տեսադաշտը, նա ոչինչ չհասցրեց տեսնել, տափողակը հայտնվեց նրա դարպասում, այ եւ սեփական ուժերով գրավեցին Սուրկանովի դարպասը։ Դարպասին
Նուրեև, Գուզեևը միայնակ է եւ ի տարբերություն Պրոկոպենկոյին չվրի պես Ռուստամ Գուզեևի 5-2 դուբլե ձևակերպում Ֆալկոնսը Եվգենի Արգունովը վերադառնում է խաղարապարակ պղպեղներն ամբողջական կազմով կխաղան Ֆալկոնսը գոլ խփեց եւ առաջիկա Ոչ, վերադարձնում է Տուգանվաստերի նստարան Արգունովին մրցավարը եւ ցույց է տալիս որ 4-4-ի դեմ կշարժեր, բայց այնտեղ թիմակիցներից ոչ ոք չկար, միայն հիմա հասավ Դմիտրի Նաումովը եւ կրկին խախտում Նաումովը կարծես թույլ տվեց խախտումը, հիմա էլ հրում է մրցակցին Նոֆ սպառնում է այս ամենը վերածվել լուրջ վիճաբանության ոչ մի կերպ չի հանգստանում Դմիտրի Նաումովը 4-4-ի դեպ հետաքրքիր էր այսքան դիտելուց հետո ոչ ոքի չպատժեց Մրցավարը Արգունովը վերադառնում է եւ արդեն թվային առավելություն ունեն պղպեղները Ֆալկոնսն է բայց գրոհում Ուզեև նետում չասավ դարպասին տափողակը Պրոկոպենկո շատ լավ փոխանցում է նետում եւ գոլ հետրիկ է ձևակերպում Ռուստամ Գուզեևը ու կրկին ասեք պղպեղներն ունեն թվային առավելություն բայց գոլ է խփում Ֆալկոնսը մեծ Սերան Սաղաթելյանը Օստով լավ փոխանցում է Սազբանդյանն է մենմենակ դուրս գալիս եւ գոլ Գրավում է Դավիթ Սազբանդյանը մրցակցի դարպասը 7-2 Եվ դեռ 5 վայրկյան կար միջև Ֆոմինի վերադարձը Ահա տեսեք ինչպես թույլ տվեցին Սազբանդյանին առանց խոչընդոտի նետել մոտ տարածությունից 7-2 Ֆալկոնսը Վստահաբար, կասեմ, ապահովում է հաղթանակը այս խաղում, երկրորդ հաղթանակն անընդմեջ։ Նոր տարին Ֆալկոնսը սկսում է եւս 2 հաղթանակով։ Ատանգավոր է Սուրկանով եւ գոլ։ Գրավեցին Սուրկանովի դարպասը պղպեղները եւ Եվգենի Արգունովն է։ Ուշացած պորտկում է կարծում եմ, տեսեք, մեկ նետում, երկրորդ նետում եւ գոլ Արգունովը շատ մոտ տարածությունից։ Նետեց եւ Սուրկանով արդեն ոչինչ չկարողացավ անել։ Մեղավոր են իհարկե պաշտպանները, Ֆալկոնսը երբ հաշվի մեջ առավելություն է ստանում, հաճախ զգոնությունը թուլացնում է եւ թույլ է տալիս դարպասապային այսպես ռմբարել մոտ տարածությունից։ Պղպեղները գրում են այս ընթացքում Յանցելովսկի եւ գոլ հաջողվում է Տեսնենք կրկնապատկերը դուրս եկավ դարպասի հետևից ուղղվեց նետեց եւ անցնում է տափողակը Սուրկանովի ձեռքի տակով Կարծես Սուրկանովն էլ է մի փոքր զգոնությունը թուլացրել մեծ առավելությունը պարզապես թուլացնում է Ալեքսեյ Յանցելովսկի 4-7 եւս 3 գոլ է պետք պղպեղներին Մրցաշրջանի ավարտը նույնիսկ խաղում էին մեկ թիմում եւ գոլ Եվս 1 գոլ է Ֆալկոնսը խփում 8-4 է դառնում հաշիվը արդեն մինա Շնաձկների կազմում են միասին խաղում Նուրեևն ու Տիխոնովը այդ թիմի առաջատարներն էին հիմա տարբեր թիմերի կազմերում միմյանց դեմ են խաղում Եվ տեսեք Կրուչկովի փոխանցումը եւ Ֆոմինը դաստակից կատարած նետումով գրավում է Խանը Նուրեև Սազբանդյան եւ գոլ շատ գեղեցիկ գոլ ստացպես Դավիթ Սազբանդյանը հաշիվը դարձնում է 9-4
3-2-1 եւ վերջ, ավարտված է հանդիպումը 9-4 Ֆալկոնսի օգտին, երրորդ անընդմեջ հաղթանակ առաջնությունում, երկրորդ հաղթանակը երկու օրում եւ Ֆալկոնսը արդեն 6 միավորով հավասարվում է պղպեղներին մրցաշարային հաղորդակում, ունենք արդեն բավականին մրցունակ թիմեր, որոնք